Կնում ես մոտիկանում ես, սկսում ես նկարել, ա, նկարել ինքը, նկարները բերել ինքը թուրքական։ Հարցակում եմ վրետ, ասում է ինչ էլի կար թուրքական պամիդորից եմ պայքարել։ Հայաստանի ջերմատնային ասոցիացիայի ղեկավարը պատմում է գյուղմթերքի տեղական արտադրողների ամենացավոտ խնդրի մասին։ Հայաստանյան շուկայում հայտնված թուրքական լոլիկի ու վարունգի։ Հույս ունեմ, որ մենք պիտի ինչ-որ բանի հասնենք միասին, բոլորս միասին, որտեվ կարծում եմ այդ գործընթացը արդեն սկսված է այսօր։ Պետնախագահը խնդիր է դրել խստորեն վերահսկել գյուղմթերքի ներկրումը։ Տեղական արտադրողների հետ նախաձեռնած հանդիպմանը մաքսայինի պատասխանատուները վստահեցրել են, որ կոմիտեն կգնա արտադրողների հազանգի հետքերով։ Պետքի ցանկացած աշխատակից չի կարող չարձագանքել ցանկացած բողոքի, դրանից կախված է ամբողջ աշխատանքը մեր։ Հաշվի առնելով Ամանորի նախաշեմին գյուղմթերքի պահանջարկի ավելացումը, մեկը վստահեցնում է, որ առանձնակի հսկողություն է իրականացնելու նախատոնական և տոնական օրերին, անօրինական ճանապարհով ներկրումները կանխելու և բացահայտելու համար։ Մեր տեսադաշտում հայտնվել են մարդիկ, ովքեր որ օրենքը փորձում են կարծես թե օրինական ճանապարհով շրջանցել, նմանատիպ դեպքերում նրանք միանշանակ հայտնվելու են հարկային մարմինների տեսադաշտում։ Տեղական արտադրողների համար պեկի պատրաստակամությունը կարևոր է։ Հուսով են, որ մաքսայինը օրենքի շրջանակում վերջնականապես կլուծի խնդիրը։ Լիլիթ Ասլանյան, ժամներատվական։